Խաղի մասին կասեմ, որ հավասար պայքար էր գնում, ինչ որ մի տեղ իրանք առավելություն ունեին, ինչ որ մի տեղ մեր մոտ է ստացվում. Հավասար խաղ էր, պրոստը չստացվեց մեր վերջավորությունը, իրանց մոտ մի, ինչքան հիշում եմ, մի անգամը գնացը դարպասին գնդակ ու գոլը ստացվի 90-ին, բայց կապ չունի, հաղթեց ուրարտուն, ես իրեն շնորհավորում եմ. Ինչ որ կուզենա հիմա ասի, ուրարտուի հետ կապ չունի, իրանք իրանց աշխատանքը տարան, իրանք դարձան չեմպիոն, ուղղակի ես ոչ միայն ուզում եմ շնորհավորեմ ուրարտուին և շնորհավորում եմ պարոն Մելիքբեկյանին, ֆեդերացիայի որոշ աշխատողներից շնորհակալ եմ աշխատանքի համար, դատավորությունից շնորհակալ եմ, եղելա կրիտիկա եմ արել, բայց ամենակարևոր խաղին իրանք մակարդակի վրա ցույց տվին իրանց բարձր աշխատանքը, ասում են, երբ Մելիքյանը պարտվում է դատավորներին քննադատում է, երբ որ հաղթում է, ոչ, ես պարտության դեպքում էլ եմ, եթե արդարություն տենում եմ, շնորհակալություն եմ հայտնում և եղել է կուբոկի խաղը, Շիրակում, երբ որ մենք չհաղթենք, նորից շնորհակալություն եմ հայտնել լավ աշխատանքի համար, դատավորների կողմից արդարություն տեսա, ինչի շնորհավորում եմ ֆեդերացիայի մեր նախագահին, որովհետև իր պլանը աշխատեց, իրենց պլանը աշխատեց, իրանք էլ էին արժանի հաղթանակին, որտեղ լավ աշխատեցին. Հինգը ֆակտ կարող եմ ասել, չէ Արման ջան, նման որ անհիմը կամ հիմքեր չկային, հինգ ֆակտ ունեմ, որ մեզ խանգարել են չեմպիոն լինելու։ Մեր թիմը կոտրվող չի, մեր թիմը ոգի ունի, մեր թիմը ճիշտ աշխատում, ուղղակի մեր թիմը ռեսուրսներով ի վիճակի չի պայքարելու սիստեմի դեմ, այս ասա հարցը։ Հինգ օրինակ, հինգ ֆակտը ասեմ, սաղ չասեմ, բայց այն երեք միավորը, երբ որ կոպիտ խախտում ֆեդերացիայի կողմից Կարմիր քարտի որակազանգանը չհանեցին երեք միավորը, այսօր ես չեմպիոն չխնկ մենք, այդ երեք միավորը, որը կարիքը մենք շատ ունենք, այն խաղերը, որ խնդրեցինք, ի վիճակի չենք մասնակցելու Հայաստանի առաջնությանը, խնդրում ենք, հետաձգեք, չարեցին, այդ երեք միավորները մեզ այսօր պետք կգային։ Էլի ասում, եթե էլի եմ ասում, պաշտոնապես, օրենքի կոպիտ խախտումներով ֆեդերացիան շնորհավոր չեմպիոնություն տվեց ուրարտուին, եթե կուզենան, մանրանան, կուզենան իմ դեմ այդ հարցը պատասխան, ես պատրաստ եմ իրենց լուբոյ հարցերին պատասխանելու, բայց ինձ հետաքրքիր է, իրանք արդյոք պատրաստ են իմ բոլոր հարցերին պատասխանելու։ Ես կասկացում եմ, եթե իրանք պատրաստ են, խնդրեմ, կարող ենք հանդիպել։ Սիստեմը, էդ էլ ասեմ էլի, մի ֆակտը լասեմ, էդ շատ կարևոր ֆակտորը, մենակ այն չի, որ մի ուղղությունն են փակում մեզի բլոկանում, սենց ասաց, երբ որ ուզում եմ գնամ վիվարո ազատ խոսելու, մենք ունենք, չէ երկրում ազատ խոսքի իրավունք, ինձի չեն թողում, գնում եմ հանրային, հմեկ ուզում եմ խոսամ, ինձի չեն, ու ինչ-որ սենց սիստեմ կա, որը մեզ է սենց, ես ուզում եմ, որ հանությունը իմանը հանությունը լսի, բայց բլոկ են անում, ես խոսքի իրավունք չունեմ, ես արդարտեցեք, այսօր դատավորները անենց են դատել, որ ես պարտվել եմ, բայց իրանց շնորհակալ եմ, որտեղ մարդիկ արդար են դատել, իրանք կապ չունեն, որոք, որ սիստեմ է կապ չունի, ես մարդկանց չեմ քննադատ, ես իմ խոսքերի պատասխանը տալիս եմ միշտ, ես ուզում եմ ասեմ իմ խոսքը, չեն թողում, ու սենց, մի հատ տեղ կար 168, հա, մի տեղ ա եղել, ես չգիտեմ քաղաքականությունից հեռու մարդը, մի տեղ ա եղել, որ ես ասել եմ, կարող եմ ես արտահայտվել, ասել են, հա, գնացել եմ ընդեղ քննադատին, որ քաղաքականություն ես իմ ուրիշ, չէ, ես պատրաստ եմ, բոլոր տեղ թող հրավիրեն, ես իմ խոսքը ասեմ, նստենք խոսանք, ես ոնց են քաղաքականությունում մի հատ խոսքը, չէ, ինձ արտահայտում են, մենք ենք տերը մեր երկրի, չէ, ինձ բան կա, հիմա ես ասում եմ, մենք ենք տերը մեր ֆուտբոլի, մարդիկ այդ պաշտոններ, այս ես գալու են գնան,
Մենք մնացող ենք, մենք ֆուտբոլի մեջ ենք, մենն է ֆուտբոլը։ Այս իսկ ժամանակով բան է, սիստեմա, այսօր կա վաղը կջարդվի, կգնա, կճամփենք, կգնան, կգան, ասեն։ Մենք ենք մնացողը, մենք ենք ֆուտբոլի համար պետք է պայքարենք, այս արտադրության համար։ Ես ընդհանրապես Ռաստրոյից տխտություն չեմ զգում, որ մենք չեմպիոն չենք եղել։ Ես գիտեմ խիչ ենք եղել։ Ես տեսնում եմ իմ թիմի ուժը, ես տեսնում եմ իմ տղեկի ուժը, ես շնորհակալ եմ իրանց աշխատանքի պայքարի համար, ուղղակի մենք այդ ռեսուրսը չունենք, դրա համար ես տխուր չեմ, ոչինչ, ինչ անենք, անցյալ տարի եղանք չեմպիոն, այս տարի չեղանք, մյուս տարի կպայքարենք, կարևորը մենք միասնական ենք, մենք ուժեղ ենք, մենք ճիշտ ուղղության վրա ենք, շուտով Եվրոպա դուրս կգանք, կտենանք, ո՞ր թիմը ոնց կներկայացնի մեր հայկական ֆուտբոլը, այս կան է։ Խնդրում եմ։ Գունգոյի Պավացկա, այո, ասեմ, ես միշտ, եթե նկատել եք, միշտ հարգանքով, միշտ գովելի խոսքերով իմ կոլեգաների հարցեին, մի դեպք ա եղել, որ ես չեմ դիմացել եւ արտահայտվել եմ, որ թևերը կկտրեմ եւ այլն բան, ինձ կրիտիկա էին անում, քննադատում էին, բայց նույն պրովոկացիան, պրոստե այն ժամանակ այդքան չերևաց, նույն պրովոկացիան ինքը արեց դեկտեմբեր ամսին, որտեղ ես այո, բայց ես արդեն փորձարու եմ իր հանդեպ, հասկանում եմ, որ ինքը այդ պրովոկացիային, այդ էժան քայլերին պատրաստ է, ես արդեն հասկացա, որ ում հետ գործում եմ։ Ոչ մի բան, ես կարամ մեկնաբանեմ, որ ինքը ցույց տվեց իր իսկական երեսը եւ իր մակարդակը։ Ես ցույց տվեցի իմը եւ իմ թիմը ցույց տվեց իրենը։ Ես կանով երևի սահմանափակ ենք։